2011 թվականից սկսած Հայաստանում կազմակերպվում եւ անց է կացվում բաց խաղ համակարգչային եւ բջջային խաղերի նախագծման առաջնությունը։ Այս ծրագիրը բացահայտում է տաղանդավոր երիտասարդների ու մոտիվացնում նրանց իրենց ապագան կերտելու այս ոլորտում։ Տաղավարում մենք ունենք հյուրեր։ Այո, տաղավարում մեր հյուրերն են բաց խաղ առաջնության ղեկավար Շուշան Գրիգորյանը, բաց խաղ 2014 պատանիների առաջնության հաղթող Վազգեն Հովանիսյանը եւ ավազե թիմի անդամ Նարեկ Հովսեփյանը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, շնորհակալություն, որ այստեղ եք Շուշանիկ, թերևս սկսենք ձեզնից հարցազրույցը։ Երկու բառով ներկայացնենք առաջնությունը, փառատոնը կարելի է անվանել։ Փառատոն կարելի համարել եզրափակիչ փուլը, երբ տոն է իսկական բոլոր ծրագրավորողների համար, գեյմերների համար, որտեղ գալիս են, տեսնում են խաղեր, խաղում են եւ բայց առավոտը չի եղել, միայն վերջացել է առաջին փուլը։ Առաջին փուլը, այո։ Բաց խաղ առաջնությունը իրենից ներկայացնում է համակարգչային եւ բջջային խաղերի առաջնություն, որն անցկացվում է այս տարի արդեն 5-րդ անգամ, եւ սա հնարավորություն է տալիս, որպիսի մարդ կարողանա արտահայտվել ոչ միայն ծրագրավորման ոլորտում, այլ նաեւ արվեստում, որովհետեւ խաղային ոլորտային ոլորտն է, որը համախմբում է բոլոր մի շարք մասնագիտություններ. Պիտի լինես ծրագրավորող, պիտի լինես գրաֆիկ դիզայներ, պիտի լինես երաժշտության լավ մասնագետ, որպեսզի կարողանաս համապատասխան երաժշտություն ընտրել խաղի համար, եւ մի խոսքով պիտի լինես կոմբինացված բազմակողմանի զարգացած մարդ։ Վազգեն, Շուշանը նշեց մի քանի մասնագիտություններ, հա, որ ծրագրավորողը կամ այսպես ասած գեյմերը պետք է ունենա։ Դու 2014 թվականի պատանիների առաջնության հաղթողն ես ճանաչվել քո նախագծով։ Այդ բոլոր մասնագիտությունների հմտությունները դու ունես եւ արդյոք հնարավոր է մեկ հոգով խաղ կառուցել։ Այո, հնարավոր է, որ ես ունեմ ձայնային, կարող եմ նաև ես ինքս ձայներ անել։ Այսինքն կոպիտ ասած սաունդ էֆեկտները պատրաստում ես դու։ Այո, ես ինքս եմ պատրաստում։ Կներկայացնես քո պատրաստած խաղը։ Իմ պատրաստած խաղը դա rock and roll-ի խաղն է, որը ես պատրաստել եմ հեկեթոնի ընթացքում, եւ միջև open game մրցույթը ես այն հնարավորինս կատարելա գործել եմ։ Խաղի իմաստն այն է, որ կլորիկ ինչ-որ առարկա է, որը աչքի ձախ ստեղներով կառավարվում է, եւ պետք է բոլոր մնացած փոքր առարկաներն ուտեն, որպեսզի հասնի հաջորդ աշխարհ։ Խաղը բաղկած ասեմ մոտ 24 level-ից, եւ խաղի ընթացքում գալիս են առաջ տարբեր նորություններ են գալիս։ Օրինակ, եթե ինչ-որ լավ է, կարող են գնել պարտվել։ Որքան ժամանակ պահանջվեց քեզնից, մինչև ամբողջությամբ պատրաստեր խաղը։ Մեկ շաբաթ։ Մեկ շաբաթվա ընթացքում եւ ճիշտ է, ոչ լրիվ չեմ կարող մինչև հիմա կատարյալ չեմ, բայց տեսքի ունեցել եմ մոտ մեկ շաբաթում։ Իսկ որևէ կայք կա, որտեղ հնարավոր է Վազգենի խաղը օգտագործել կամ ծանոթանալ։ Իհարկե կա, opengame.am կայքում կա բոլոր մասնակիցների խաղերը, բացի այդ նաև Վազգենի խաղերը տեղադրված են Scratch-ի կայքում MIT համասարանի, եւ նա ունի բազմահազարանոց արտասահմանցիների երկրպագուների բանակ, ովքեր ամեն օր հետաքրքրվում են խաղերով, ինչ նորություններ կա, եւ խաղերի ծրագրավորումը օգնում է նաեւ Վազգենին, որպեսզի կատարելագործի իր անգլերենը, որովհետեւ արդեն միջազգային հարթակում է գործում եւ պարտավոր է նաեւ անգլերենով շփվել, այսինքն խաղային ոլորտը ոչ միայն զարգացում է տրամաբանությունը, երևակայությունը, այլ նաեւ լեզվի ունակությունները։ Ամեն ինչ փոխ կապակցված է ինձ թվում։ Նաև կընտրենք Նարեկը ներկայացնել, ինչ ծրագիր եք ներկայացրել։ Մենք մեր թիմով ներկայացրել ենք Google Cardboard-ի համար նախատեսված խաղ, ընդհանուր խաղը իրանից ներկայացնում է ինքնաթիռի սիմուլյատոր։ Մեկ սարքը դրվում է cardboard-ի մեջ եւ դնվում է աչքերին, որպեսզի 3D տեսանելիություն ապահովի, եւ դրանով կարող ենք ինքնաթիռից պատուհաններից նայել կողքերը, ամբողջ շրջակայքը նայել, իսկ մյուս սմարթֆոնով, որը պահվում է ձեռքին, կառավարվում է այդ ինքնաթիռը։ Ու իմաստներ, որպեսի տարբեր level-ն էինք մտածել, որ
այդ լեվելներում պետք է ուղղակի ինքնաթիռով ուրիշ ինքնաթիռների հետևից ընկնել ու սպանել մնացածը։ Նրանք նշեցիք մեր թիմը, այսինքն սա թիմային աշխատանք է։ Ահա թիմային աշխատանք։ Իսկ գաղափարումն էր։ Գաղափարը Գրիշատ Հադևոսյանին էր, թիմի անդամներից մեկին է, ու խաղը սկսել ենք մի շաբաթում ենք պատրաստել, որոշակի խնդիրներ բախվեցին գրաֆիկական առումով, բայց ընդհանուր առմամբ հասցրեցինք դեմո տարբերակ ներկայացնել մրցույթին։ Նարեկ, նշեցիք ինքնաթիռներ, այնուհետև կրակոցներ, սա այսինքն ռազմական գործողությունների մասին է, ինձ մոտ տպավորություն էր, որ տուրիստական բնույթ կարող է կրել ծանոթություն երկրներին։ Կոնկրետ, այսպես ասեմ, այդ տարածքը, որով ինքնաթիռը վարում եք, կոնկրետ քարտեզից է վերցրած, Google Maps-ից, հենց Նոր Զելանդիայի տարածքն է, որտեղ կարող եք նաև տարածքը տեսնել, խաղի մեջ նաև այդպիսի բաժին կար, որտեղ դուք չեք կառավարում, ուղղակի նստած եք ինքնաթիռի մեջ եւ ինքը ձեզ ուղղակի տեսարժան վայրերով է, այնց տեսարժան վայրերն է ցույց տալիս։ Բայց դու կարող ես կառավարել բարձրությունը, ուղղությունը։ Այո, այո։ Իսկ Google Maps-ում արդյոք բոլոր քարտեզներն են 3D ոչ, բայց այդպիսի գործիք կա, որի միջոցով կարող ես քարտեզի ցանկացած հատված 3D մոդելը պատրաստել։ Այսինքն ես ուզում եմ հասկանալ, խաղի մեջ դու տեսնում ես այդ լուսանկարները, որոնք 3D մոդելներ։ 3D մոդելներ, այսինքն երևում է, որ իրական չէ։ Այո, այո։ Հետաքրքիր է, դուք խաղում եք համակարգչային խաղերով։ Այո։ Որոնք եք նախ ամենից շատ տալիս նախապատվությունը, որ խաղերին, ինչպիսի խաղերին։ Տարբեր խաղերին, օրինակ շատը մտածելուց, որ պետք է մտածել թաղի շուրջ։ Ես միջև այո, Վազգեն, որովհետև շատ հաճախ նաև չէ ծնողները դիտողություն են անում երեխաներին, ովքեր առավոտից երեկո չեն կամված են, հա, համակարգչի առջև կամ հեռախոսներին եւ չեն կարողանում ոչ մի րոպե այն կողմ գնալ։ Այստեղ նաև երևի թե կարևոր է խաղի կառուցվածքը, թե ինչ է քեզ տալիս այդ խաղը։ Դուք նշեցիք, որ նաև ձեզ օգնում է յուրացնել անգլերեն լեզուն, իսկ այն մարդուն, ով որ կօգտվի ձեր խաղից եւ կխաղա, այդ մարդկանց ինչ կտա այդ ձեր խաղը։ Այդ խաղը կտա մտածելակերպ, երևի զարգացնի ավելի շուտ իրենց մտածելակերպը։ Երևի դա։ Ես երևի լրացնեմ, ծրագիրը կարևոր է նրանով, որ այս տարիքից սկսած երեխաները ոչ միայն խաղ խաղացող են, այլ վերածվում են խաղ ստեղծողի, այսինքն իրենք սպառողից վերածվում են արտադրողի։ Սա հոգեբանության եւ մտածողության փոփոխություն է, որին մենք արդեն հասնում ենք, որովհետեւ եթե երեք դուք տեսնեիք առաջին փուլի մասնակիցներից, ովքեր եկել են Սպիտակից, ինչպիսի խաղեր են ներկայացնում 12-13 տարեկան շողերթինը, ինչպիսի խաղեր են ներկայացնում, ինքնուրույն են սովորում, ու իրենք արդեն արտասահմանցի ընկերներն են ու հետ շփվում են, փորձով կիսում են, այսինքն սա բերում է մտածողության փոփոխության, երեխաները դադարում են դառնալ ուղղակի խաղ խաղացող, դառնում են խաղ ստեղծող։ Որքան ժամանակ է արդեն դպրոցներում ուսուցանում են ռոբոտաշինությունը, Սուզան, ձեր կարծիքով որքանով է դա կարևոր եւ ի վերջո դպրոցականին, աշակերտին ինչ է տալիս, եւ ասում են, որ նաեւ շատ լավ է անդրադառնում այլ առարկաների վրա, կարողանում են հեշտությամբ յուրացնել նաեւ այլ առարկաները։ Հիմա 70-ից 80 դպրոցներում կան արդեն ռոբոտաշինության խմբակներ, որտեղ առաջին քայլը հենց խաղերի եւ անիմացիաների ծրագրավորման ուսուցումն է, դրանից հետո արդեն լուրջ ծրագրավորում, հետո նաեւ ինժեներություն։ Այսինքն ռոբոտաշինությունը կոմպլեքս է, որը երեխային վիրտուալ աշխարհից տեղափոխում է իրականություն, եւ վիրտուալ ծրագրերը կարող են դառնալ իրական, շոշափելի։ Սա արդեն նյութական է եւ կարող է շոշափել, այսինքն երեխան դադարում է միայն համակարգչի առաջ նստելուց, վերադառնում է այդ ամեն ինչ տեղափոխում է իրական աշխարհ։ Սա մեծ քայլ է եւ նաեւ մտածողության հոգեբանության փոփոխություն։ Շուշան, մեր երկիրը զարգացող տեխնոլոգիաների երկիրը եւ երկիրն էլ հենց զարգանում են նոր-նոր։ Հիմա ինչպես կարող ենք բացատրել այն ֆենոմենը, եթե թույլ կտաք այդպես անվանել։ Համացանցը տարածում է գտնում երկրի տարածքով ողջ տարածքով մի քանի տարի։ Մի քանի տարի դեռ, չգիտեմ, 4-5 տարի է երևի ողջ երկիրը նորմալ համացանցային ծառայություններից կարողանում է օգտվել։ Ինչպես կբացատրեք այն ֆենոմենը, որ երկրի տարբեր մարզերում հայտնվում են խմբեր, այսպես ծաղիկների նման բուսնում են, ովքեր բավականին ուժեղ են եւ հմուտ են այս աշխատանքը։ Իրոք ֆենոմեն է, որովհետեւ մենք մտածում ենք, որ ամեն ինչ կենտրոնացված է Երևանում, բայց կարելի ասել, մեր ադամանդները գտնվում են մարզերում, ծրված են Հայաստանում։ Օրինակի համար Նարեկը Գորիսից է, Վազգենը Արմավիրից։ Այո, ընդ որում ավազ թիմում Երևանից անդամ չունեն, այսինքն Ջերմուկից, Գորիսից, Աշտարակից, այսինքն Հայաստանի տարբեր մարզերից են։
Այս խմբակները, որ կան, հնարավորություն են տալիս նախ բացահայտել այդ երեխաներին կամ պատաններին, հետո զարգացնել նրանց, եւ մարզերում երևի նրանով է լա, որ հետաքրքրության սահմանները սահմանափակ են, այսինքն շատ բան չկա շեղող եւ երեխաները ունեն ժամանակ նստել զբաղվել նրանով, ինչով ցանկանում են։ Իսկ Երևանում հոսքը շատ արագ է եւ ժամանակ երևի ոչ կարևոր բաների վրա են սկսում վարտել։ Ի վերջո, բաց խաղ առաջնությունը ձեր մասնակիցներին ինչ է տալիս, ինչ որ հեռանկարներ, ինչ որ հարթակներ։ Բաց խաղ առաջնությունը ոչ միայն մրցույթ է, այլ նաև կրթական մաս ունի, այսինքն այն շփումը, որ կա ժյուրի անդամների հետ, իսկ դրան պատահական մարդիկ չեն, արդեն մոտ 5 տարի համագործակցում ենք Plexonic, Frismos, Triada ընկերությունների հետ եւ այս տարի նաեւ հյուրախություն մեզ ծրագրին միացել նաեւ Pixart եւ Xtech ընկերությունները որպես ժյուրի անդամներ, ովքեր իրենց կարծիքով, իրենց դիտողություններով կարող են ուղղորդել մասնակիցներին եւ դա մեծ ձեռքբերում է, որովհետեւ նրանք բավականին կայացած են իրենց ոլորտում։ Օրինակ նաեւ հարթակ է երևի թե համագործակցելու եւ կապ հաստատելու այլ մասնակիցների հետ։ Երբևէ մասնակիցների մեջ լինում է մտավախություն, որ ձեր գաղափարը ինչ-որ մեկը կարող է վերցնել եւ վերացնել։ Ես ուզում եմ հարցնել, հեղինակային իրավունքները ինչպես են պաշտպանվում։ Կա մտավախություն կա, բայց երևի դմրցիթը այնքան հետաքրքիր է, որ այդ հարցերը մի քիչ հետաձգվում են։ Հետո եթե ձեր ծրագիրը կյանքի կոչեն, կհավատացեք։ Այո, ես նաեւ ուզում եմ հարցնել, օրինակ եթե Pixart-ը կամ, չգիտեմ, խաղ արտադրող ընկերություն թողարկի մի խաղ, որը շատ նման է ձեր Google Map-ի մոդելավորմանը, ինքնաթիռի եւ կամ քո խաղը, ինչ է կանելու այդ դեպքում, երբ արդեն գոյություն ի պատրաստի ապրանք, որը տարածվում աշխարհում է եւ ձեր անունը այդտեղ չկա։ Լավ, իրականում այդ խնդիր ամբողջ աշխարհում կա, միայն Հայաստանի խնդիրը չէ, Հայաստանում կա նաեւ հեղինակների հեղինակային իրավունքների պաշտպանության կենտրոն։ Այն դեպքում, երբ որ հեղինակները պաշտպանում են այդ իրավունքը։ Այո, ցանկության դեպքում կարող են գրանցել եւ պաշտպանել իրենց իրավունքները, բայց բացի այդ կա չգրված օրենքներ, օրինակ եթե հրապարակվել է խաղը ավելի շուտ, քան օրինակ ձեր նշած ընկերությունները, բնականաբար ենթադրելով, որ նրա արդեն հեղինակային իրավունքներն իրեն են պաշտպանում։ Իսկ խաղը պատրաստելիս որքանով եք մտածում նաև կոմերցիայի մասին, թե որքանով արագ կվաճառվի ձեր խաղը եւ ում համար կլինի հետաքրքիր առաջնային։ Նարեկ։ Նու փորձում ենք սկզնականում այսպես անել, որպեսզի հետանախ հետաքրքիր լինի խաղը, այսինքն բոլորին հետաքրքրի, ընդհանուր կոնկրետ ինչ-որ նպատակ չկա, այսինչ զանգվածին գրավելու մի խոսքով, ընդհանուր այնպեսի բան, որ բոլորին կարողա դուր գա ու բոլորը կցանկանան այդ օգտագործել։ Դուք օրինակ այդ խաղերի աշխարհում ավելի շատ եք, փոխարենը մենք ինչ եք կարծում, որ խաղերն են ավելի շատ վաճառվում, որոնք պրիմիտիվ են, թե որոնք զարգացում են մարդու ինտելեկտը։ Վերջին մի քանի տարիներին պրիմիտիվը շատ են պրիմիտիվ խաղերը։ Օրինակ կարող եք բերել պրիմիտիվ եւ փոխել նրա զգեստները։ Ինչ տեսակի պրիմիտիվ խաղերի մասին են խոսքը։ Floppy Bird, օրինակ։ Հա, այն 8 բիթանոց խաղերն են։ Ուղղակի մատի հպումը։ Մազին ինչ կասես։ Ես էլ ավելի շատ ռան խաղերը կամ։ Երբ հերոսը վազում է կամ գլորվում է։ Բայց նա ավելի շատ սիրում է գլուխ կոտրուկներ ստեղծել եւ ամբողջ դասանը հետո սկսում է իր ստեղծած խաղերը խաղալ, ոչ մեկ չի կարողանում։ Կարևորը դու կարողանաս, չմոռանաս թե ինչպես էր պետք հանգուլը հանգուցել։ Այսինքն դա նշանակում է, որ լավագույն վաճառվող արտադրանքը դրանք այն թե ժամանակ առաք ձեր սիրելի կարևոր միտքն է։ Միտքը։ Իսկ ձեր սիրելի խաղերը որոք են, որ դուք եք գամբած համակարգչի առջև կամ հեռախոսին եւ ամբողջ օրը խաղում եք։ Եվ խաղեր, որոնք ձեզ ինչ-որ չափով օգնել են, որ դուք ստեղծեք ձեր ծրագիրը։ Կա նման խաղնարեք։ Ես երևի թե վերջին մի տարվա ընթացքում ընդհանրապես խաղեր չեմ խաղում, երևի ստեղծում եմ խաղեր։ Մենակ այդտենց խաղեր սարքելով ենք զբաղված։ Իսկ Վազգենը։ Ես շատ Scratch-ից եմ օգտվում, Scratch-ի կայքում, այնտեղ խաղեր եմ խաղում եւ ինչո՞ բան եմ վերցում դրանից, որ կարողանամ խաղերը պատրաստել։ Երևի երկու տղաների տան մեծերը խաղալու եւ համակարգչի առջև երկար ժամանակ անցկացնելու
մասին որևէ դիտողություններ չեն անում, որովհետև մտածում են, որ տղաները աշխատում են, անգամ այն ժամանակ, երբ խաղում ու ժամանակ են գործում։ Շատ, նաև այսօր ամենակարևոր եւ ամենաթիրախային հարցերից մեկն այն է, երբ մենք քննարկում ենք արդյոք ունենք լավ պոտենցիալով երիտասարդներ, ովքեր կարող են դառնալ հետագայում հիանալի ծրագրավորողներ։ Եվ ամենացավալի փաստերից մեկն այն է, որ այդ լավագույն գլուխներին արտասահմանից լավ ընկերությունները վերցնում են, լավ բարձրացնում են եւ մենք չենք ունենում մեզ մոտ աշխատող եւ ստեղծագործող երիտասարդների։ Այս հարցը ձեր կարծիքով ունի արդյոք լուծում եւ որն է այն։ Լուծումը մեկն է, որ դուրս գնացած երիտասարդները մի օր գտնեն ուժ հետ գալ եւ իրենց գործը շարունակել այստեղ, ու կան նման երիտասարդներ, ովքեր դրսում մեծ հաջողությունների են հասնում, բայց գտնում եմ, որ արդեն ժամանակն է, որ գան ու մեծ չէ, որ մարդ եթե իր կյանքը մեկ անգամ է ապրում, նախընտրում է այդ կյանքը լավ ապրել եւ լավ աշխատավարձով։ Ծրագրավորողների համար մի փոքր ինձ թվում է ավելի հեշտ է, որովհետեւ եթե դու ինչ-որ ավելի նյութական գործ ես անում, պարտադիր պիտի գնաս այդ երկիր, բայց եթե դու ծրագրավորող ես, դու կարող ես քո տանը նստած այդ գործը անել, այսինքն ընդհանուր առմամբ նայելով, սա այն ոլորտն է, որ դու կարող ես առանց քո գյուղը, առանց քո երկիրը լքելու ստանաս մեծ գումար ներ եւ կարիք չլինի ընդհանրապես գնալու։ Ինչ կասեն Նարեկը եւ Վազգենի այս հարցի մասին։ Ունես Վազգեն նպատակ արտերկրում շարունակելու ուսումդ կամ աշխատանքդ կամ հենց իր օտար երկրում միգուցե ստեղծագործելու ինչ-որ ծրագիր ներկայացնելու եւ վաճառելու այն։ Դե ոչ, քանի որ այստեղից էլ կարող ենք այդ ամենը այնտեղ ցույցադրել կամ ինձ թվում է այստեղ շատ լավ է։ Շատ ավելի կարևոր է պիտանիք մեզ համար։ Փոխանակման համար արժի հաստատ գնալ եկա։ Բնականաբար ճանապարհորդել ամեն դեպքում շատ լավ է, վստահ եմ, որ դուք անպայման մի օր կբռնեք ճանապարհորդելու ճանապարհը։ Շնորհակալություն, մենք տաղավարում զրուցում ենք Բացխաղ 2014 թվականի պատանիների առաջնության հաղթող Վազգեն Հովանիսյանի հետ, ով հեղինակել է Rockin' and Rollin' խաղը։ Եվ Ավազ թիմի անդամ Նարեկ Հովսեփյանին, ովքեր ստեղծել էին հետաքրքիր մի խաղ, որը 3D ակնոցներով են խաղում։ Ինչպես նաև տղաներին ուղեկցում էր բաց խաղ առաջնության ղեկավար Շուշան Գրիգորյանը։ Շնորհակալություն, հաջողություն տղաներ։ Շնորհակալություն։